Ռուսախոս Մանյունյան կրակոտ մազերով փոքրիկ աղջկանից վերածվեց շագանակագույն խոպոպներով հայալեզու փոքրիկի։ Նյումեք հրատարակչության վերահրատարակումից հետո Նարինե Աբգարյանի ամենահայտնի փոքրիկ հերոսու հիճարաճճի պատմությունը նոր խմբագրմամբ ու նոր շապիկով է։ Կտորներ կան, որ ես ամեն կարդալուց ծիծաղում եմ նույն ձևով։ Դե այնքան եմ սիրում, որ չգիտեմ, ես Նարինեի ամեն ինչն եմ սիրում, թե գրածը, թե իրան, թե Բերթը։ Զվարճալի Մանյունյանին ստեղծել է նկարիչ Նաիրա Մուրադյանը, Մանյունյան ու Նաիրան վաղուց էին ծանոթ, այնպես որ մտքում պահած կերպարը պարզապես ստացավ գույներ ու ուրվագծեր։ Ժիվոյ ժուրնալ, բշում, Նարինեին ես այնտեղից գիտեմ ու դեռ ինքը Մանյունյան նոր-նոր սկսում էր գրել։ Ու սենց հատված-հատված կարդում էինք, էլ ուղակի դնում էր, գիրք չէր գրում, ուղակի սենց հաճույքի համար ինչ-որ։ Նաեւ որ այդ կերպարները արդեն շուտ վանից կային, ինձ պետք չէր ինչ-որ տեղ նայել։ Համել ինքն էնց է գրում, որ այնտեղ շատ հնարելու բան չունես, էլի։ Այնտենց իր ասածով եթե անես, կդառնա նկար։ Շապիկին միայն գլխավոր հերոսու հինչ է, ուշադիր նայելու դեպքում կարելի է տեսնել նաև նրա տատիկին, ավելի ճիշտ տատիկի ոտքերը, որի շուրջ էլ պտտվում են գրքի փոքրիկ հերոսները։ Ես պատկերացնում եմ, որ գլխավոր հերոսը մեկա բան է, բաբուշկան է իրանց, ու իրա ոտքերի շուրջն են այս երեխեքը, ինքը շատ մեծ է իրանց համար ու իրանք սենց։ Նյումեք հրատարակչության վերահրատարակած Մանյունյայի կազմը նույնպես փոքրիկ պատմություն է, երեք նկարները դառնում են մեկ մեծ պատկեր՝ տաքուկ ու ջերմ մանկական հուշերով։ Ամբողջ երեք հատորի կազմը մի նկար է դառնում, եթե իրար հետ դնես, այդ սկզբունքով արվեց, իսկ այս եզրերին կախովի տանձեր էին, սենց շատ հենց ջերմ պատկերա, որ իմ մանկությունից է մնացել են կլոր տանձերը։ Ինչքան տենց մանկական հաճելի բան կար ներսում, աշխատեցի դնել, տատիկի ինչ-որ կահույիկ, իմ տատիկի կահույիկ։ Ինչքան ջերմություն կար։ Նաիրան ու Նարինեն վաղուց են ճանաչում իրար, գրքի հեղինակը չի միջամտել իր սիրելի հերոսուհու հայկական կերպարի ստեղծմանը, այն ծնվեց վիպակի հերոսներով ու նկարչուհու մանկության հուշերով։ Իրագրածի մոտիվներով են կերպարները, բայց կողքի անտուրաժը իմ մանկության, ինչ-որ տեսել եմ, չեմ հնարել, հա։ Տատիկի ապահով ու մեծ ոտքերի մոտ ծվարած մանկության գրքի շապիկը մեկ պատկերում ամբողջացնում է մի ամբողջ խորհրդային սերնդի մանկություն, զվարճալի, հարազատ, բայց նաև խիստ ու երբեմն ծանր։